Միդրամի ուժը հարթակում ամեն վարկյան գումարի չափ է փոխվում։ Իդրամի եւ Այդի բանկի հավելվածներով, տերմինալներով ու հարթակներով կատարվող վճարումներից եւ գործարքներից փոխանցվող 1 դրամներն են, որ ավելանում են միլիոններ դառնում եւ ուղղվում սոցիալական աջակցության ծրագրերին։ Իդրամի եւ Այդի բանկի համատեղ կորպորատիվ սոցիալական պատասխանատվության Միդրամի ուժը բացառիկ նախաձեռնությունը մեկնարկեց 4 տարի առաջ։ Միդրամի ուժը ծրագիրը ծնվել է դժվար ժամանակաշրջանում։ COVID-ը այնուհետև պատերազմ։ Անկեղծ ասած, այն ժամանակ չէին ենթադրում, որ այն նման թափ կհավաքի եւ կլինի այնպիսին, ինչպիսին այսօր կա։ Իսկ այսօր կարծում ենք այն շատ կարևոր դրական եւ լուսավոր երևույթ է մեր բոլորի կյանքում։ Այն իրողությունը, որ հազարավոր մարդիկ հավաքվում են գաղափարի շուրջ, դա շատ կարևոր է եւ մեզ մեծապես ոգևորում եւ մոտիվացնում է այս գաղափարը։ Նախաձեռնության հեղինակներին ոգևորում է փաստը, որ Միդրամի ուժին միացող աջակցողների թիվն անթատ ավելանում է։ Նրանք դառնում են կարևորագույն ծրագրերի մասնակից առանց լրացուցիչ 1 դրամ ծախսելու։ Միդրամի ուժը բացառիկ նախաձեռնություն է։ Այն գլխիվայր փոխում է թե բարեկորդության մասին պատկերացումները, թե առասարակ մոտեցումները։ Անել բարեկորդություն առանց կոնե 1 դրամ ծախսելու իսկապես դժվար էր պատկերացնել մի քանի տարի առաջ։ Այսօր դա արդեն փաստ է։ Եվ Միդրամի ուժը դրավար ավացույցն է, որովհետև մեր հաջախորդները իրենց գնումներն ու գործարքները մեր հարտակներով կատարելով մեզ պատվիրակում են յուրաքանչյուր գործարքի համար 1 դրամ փոխանցել Միդրամի ուժի 1-1-ից հրաշալի եւ կարեւոր ծրագրերի։ Մեկ դրամներից հավաքված գումարով այս ընթացքում ռազմավարական կարևորության ավելի քան 40 ծրագիր է ֆինանսավորվել առողջապահության, բնապահպանության, կրթության ու սոցիալական ոլորտներում։ 4 տարի 172 միլիոնից ավել հատկացված դրամ, 30-ից ավել շահառու հիմնադրամներ։ Սա Միդրամի ուժն է թվերով։ Եթե Միդրամի ուժը դիտարկենք այլ տեսանկյունից, ապա պիտի փաստենք, որ Միդրամի ուժը բազմաթիվ առողջացած երեխաներ են, բազմաթիվ առողջացած եւ կրթություն ստացած զինվորներ են, հազարավոր տնկված ծառեր են ընդհուպ մինչև անտառ։ Եվ այս տեսանկյունից նաև պետք է փաստել, որ Միդրամի ուժը իսկապես հաջողված նախագիծ է, եւ մենք միանշանակ ոգևորվում ենք այն հանգամանքից, որ մեր հաճախորդները շարունակում են մնալ մեր բարի կամքի դեսպանները, որովհետեւ մեր հաճախորդները կատարում են վճարումները, իսկ Իդրամը եւ Այդի բանկը փոխանցում են 1 դրամ Միդրամի ուժը նախաձեռնությանը։ Այս միասնությունն է, որ ուժ է հաղորդում Միդրամի ուժին, եւ դեռ շարունակելու ենք գործել եւ բարին գործել։ Միդրամի ուժը նախաձեռնության մասնակից կարող է դառնալ յուրաքանչյուրը, իր վճարումը կատարելով Իդրամի եւ Այդի բանկի տարբեր հարթակներով, հավելվածներով ու տերմինալներով։ Նախաձեռնության հեղինակների խոսքով Միդրամի ուժը փաստացի հասարակության համար դարձավ ընդհանուր գաղափարի շուրջ համախմբվելու եւ միասնական ուժերով անհնարինը հնարավոր դարձնելու լավագույն օրինակ։ Կարծում եմ, բանկը եւ Իդրամը նաեւ մեծ հեղինակություն եւ ճանաչում են ձեռք բերել հենց այս ծրագրի շնորհիվ, որը մեկ անգամ եւս ապացուցում է, որ նույնիսկ փոքր քայլերով հնարավոր որը իրագործել մեծ գաղափարներ։